Փետրվարի 13-ի երեկոյից հայ եկեղեցին նշում է Տեառնընդառաջը։ Արարատյան Հայրապետական թեմի Սուրբ Երրորդության եկեղեցում ժողովրդական տոնախմբությանը մասնակցում էր նաև դրանից ընդամենը րոպեներ առաջ պսակադրված զույգը։ Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ գերաշնորհ Տեր-Նավասարդ Արքեպիսկոպոս Կճոյանի օրհնությամբ Սուրբ Երրորդություն եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Արարատ քահանա Օրդոյանը ժամերգությունից առաջ եկեղեցու բակում վառեց խարույկը։ Ապա ժողովրդին Նարեկ Մատյաններ մոմեր ու ժինգյալով հաց բաժանեց։ Իդեպ, ժինգյալով հացը պատրաստել էին արցախցիները։ Հիշեցնենք, որ Տեառնընդառաջի տոնը հայ եկեղեցու անշարժ տոներից է, քանի որ նշվում է Սուրբ Ծնունդից 40 օր հետո, փետրվարի 14-ին։ Քանի որ աստվածաորդուն նվիրված տոն է, այն սկսվում է նշվել նախորդ օրը, երեկոյից, նախատոնակով և 13-ի երեկոյան ժամերգությունից հետո եկեղեցիների հավատավոր մարդկանց խտների բակերում վառվում են խարույկներ։ Բռնենք շրջան զրզերքի, թռնենք պարենք վերևերի, եկեք տոնին առաջ կանք, երկով իրար խաղիք տանք, Տեր-Ընդդես, հոգիդես, բուրը գանենք ու վարենք ես, Տեր-Ընդդես, դարմանուկ ես, կրակը ինձ սուխը կես, կես սուրը մամեն ելել է, հատը ձավարը բովել է, մեջը մեղրը լծրել է, հարսին աղան սարկել է, Տեր-Ընդդես, հոգիդես, Բուրը գանենք ու վարենք ես, Տեր-Ընդդես, դարմանուկ ես, կրակը ինձ սուխը կես, լավը հաշացը թխել է, դուրը դրկիցին բաժնել է, ինչ էլ ղոչախ կեսուր է, հարսի ոտնել խերով է, Տեր-Ընդդես, հոգիդես, Բուրը գանենք ու վարենք ես, Տեր-Ընդդես, դարմանուկ ես, կրակը ինձ սուխը կես, Ավոտ հղենք բարձրյալի, օրհնենք սիրո զույգերին, թռնենք կրակի ծանդին, հասնեն իրենց մուրազին, Տեր-Ընդդես,